Սա որպես նախաբան եւս մեկ արձանագրում եմ ուզում անել, դուք տեղյակ եք, որ մի նաեւ ռազմատեխնիկական ոլորտի հետ կապված ոչ այնքան հաճելի միջադեպ է տեղի ունեցել, երբ Աբու Դաբիում տեղի ունեցող ցուցահանդեսի, ռազմատեխնիկական ցուցահանդեսի մեր մասնակցության ձևաչափի հետ կապված եւ ցուցանմուշների տեղ հասնելու հետ կապված որոշակի խնդիրներ են առաջացել, ես ուզում եմ ասել այդ կապակցությամբ նշանակել եմ ծառայողական քննություն եւ ծառայողական քննության արդյունքներով պատասխանատուները ի հայտ կբերվեն եւ պատասխանատվության կկանչվեն, որովհետեւ եթե պարզվի, որ իհարկե մեր պաշտոնյաները որևէ անելիքի մեջ թերացել են։ Այսքանը որպես նախաբան, այժմ ես առաջարկում եմ հասնել